առհասարակ ինքնությունը պետք է թե ոչ, կարող է մարդ առանց դրա ապրել։ Ժամանցը 21-րդ դարում ազգային չէ այլևս։ Գլոբալիզացիայի պայմաններում մարդ ավելի քիչ է ապրում ազգայինով, գլոբալիզացիան առաջարկում է մեզ կարճը եւ հեշտը։ Ինքնությունը հետին պլան է մղվում, որտեղ ինքնությունը բարձր։ Այսինքն 21-րդ դարում մեզ պետք չի ինքնություն։ 21-րդ դարի կանոնները խաղի գլոբալիզացիայի մասնավորապես առաջարկում են այլընտրանք մեզ բոլորիս։ Այլընտրանքը կարճն է, ինքնությունից զուրկ, առանց պետության ազգը էթնիկ խումբ է դառնում, այն մեկ կարգավիճակով իջնում է ներքև։ Վիրավորվող ենք շատ հաճախ, երբ որ մեզ չեն գովում, երբ որ մեզ չեն գնահատում այնպես, ինչպես մենք ինքներս մեզ, պիտի հասկանանք, որ որևէ մեկ մեզ չի սիրի այնպես, ինչպես մենք մեզ կարող ենք սիրել։ Եկեք ազգային, հայ ազգային ինքնության որակներից մեկը դա դարձնենք։ Եթե հայ ես, ապա ինչ անում ես, տաքսի ես քշում, դասավանդում ես, քաղաքականության մեջ ես փորձում ինքնահաստատվել, արա դա շատ լավ։ Հանրային ռադիոյի եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն հաղորդումն է։ Ես Գագիկն ու Նոեմին սիրով հրավիրում ենք ձեզ հետաքրքիր զրույց լսելու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրելի ընկերներ, մենք արդեն շատ ենք խոսել ինքնության մասին եւ մեր տաղավարում շատ է հնչել այն միտքը, որ ինքնությունները ձևավորվում են դարերի ընթացքում։ Բայց ամեն մի ժամանակաշրջան այդ ինքնությունը փոփոխության է ենթարկվում, յուրաքանչյուր ժամանակաշրջանում այդ ինքնությունը որոշակի փոփոխությունների ենթարկվելուց հետո նորովի է ներկայանում մեզ։ Եվ մեր գիտություններից յուրաքանչյուրն էլ իր տեսակետից է ներկայացնում վերլուծում ինքնությունը։ Այսօր մեր տաղավարում փորձելու ենք սոցիոլոգիայի միջոցով հասկանալ ինչ է ինքնությունը։ Արդեն հասկացա, կարծում եմ Նոեմիի խոսքից, որ հետաքրքիր զրույց է մեզ սպասում, որովհետև մեր հյուրն էլ այսօր տաղավարում, որ գտնվում է, շատ հետաքրքիր գործիչ է։ Ուրեմն ես սիրով ներկայացնեմ ԵՊՀ Կիրառական Սոցիոլոգիայի Ամբիոնի Վարիչ, քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արթուր Աթանասյան։ Բարև ձեզ, պարոն Աթանասյան։ Շնորհակալ ենք շատ, որ մեր հրավերը չմերժեցիք եւ գտնվում եք մեր տաղավարում։ Ես էլ եմ շնորհակալ։ Քանի որ խոսելու ենք ինքնության մասին, ինքնությունն ենք վերլուծելու նաեւ սոցիոլոգիայի պրիզմայով, ուզում ենք ձեզանից հարցնել ձեր կարծիքով, որոնք են ինքնության այն 3 հիմնասյուները, որով ձևավորվում է մեր ինքնությունը։ Իսկ ինչու 3? Կարող եք 10 ասել։ Մեզ մոտ ստանդարտ ստերեոտիպային չէ մոտեցում է եւ դա հեշտացնում է մեր կյանքը իրականում։ Եկեք հեշտ խոսենք, եթե այդպես է, եւ բազում հենասյուներից 3-ը։ Կարող եք թվարկել 10 օրինակ կամ 5-ը ըստ ձեր ցանկության, ուղղակի առնվազն 3-ն ուզում ենք լսել ձեզանից։ Կարևոր է նաեւ 3-ը, որովհետեւ մենք հետո համեմատելու ենք մնացած գործիչների խոսքը, տեսնենք արդյոք համընկնում է 3-ը, թե չէ, ինչքանով է ամենակարևորը համընկնում բոլորի կարծիքով։ Եկեք սկսենք ծայրահեղություններից։ Առհասարակ ինքնությունը պետք է թե ոչ, կարող է մարդ առանց դրա ապրել։ Եվ այսօր 21-րդ դարն է եւ մենք post-globalizացիայի արդյունքում ձևավորված կենսակերպով ենք ապրում։ Կենսակերպը միշտ չէ, որ ազգային կեցույթի կեցութաձևի հետ է համընկնում կամ չի համընկնում, սա սովորական մարդու սովորական առօրյա կյանքն է։ Փորձենք հասկանալ այսօրվա առօրյայում մարդու սովորական կյանքում ինքնություն կա թե ոչ։ Մենք արտանում ենք առավոտյան, ամբողջ աշխարհն է արտանում առավոտյան, այդ առավոտը ժամերի առումով տարբերվում է, բայց բոլորն են դա անում, գիշերը քնելուց կամ չքնելուց հետո, ինչը նույնն է տարբերությունների եւ ազգերի համար։ Մենք բոլորս գնում ենք դասի, գործի, բոլորն են գնում, երեկոյան ժամանցն է, միջերկրական մշակույթներում այդ ժամանցը տևում է երկար, մինչև ուշ գիշեր, պրագմատիկ հասարակություններում մի քիչ ավելի կարճ, բայց այն տևում է։ Կա արդյոք այդտեղ ինքնություն, եւ այս հարցը առնչվում է նաեւ շատ բողոքների եւ քննադատության հետ կապված, օրինակ մեր Սարյան փողոցի մշակույթի հետ, որը նոր երևույթ չէ, բայց մեզանում շատ մի քիչ ավելի աչք ծակող երևույթ է։ Սարյան փողոցում մարդիկ անհոգ են, թվում է, թե, եւ այդ անհոգությունը հոգսաշատ պայմաններում մի քիչ տարօրինակ է թվում, որոշ մարդկանց համար, ոչ բոլորի։ Հիմա այս կենսակերպը, Սարյան փողոցի ժամանցը, ունի իր մեջ ինքնության հարց,
ինքնության պրոբլեմ, թե ոչ, հայկական ժամանց է սա, գոնե այդ իմաստով փորձենք, թե ոչ։ Եթե գինին ենք ավելացնում, մի քիչ հայկական դառնում է առնվազն։ Այդ գինին բոլոր պետություններն ունեն, եւ այն, որ մենք գտնում ենք, որ մեր ամենալավն է, մեր ազգային ինքնության պրոբլեմն է եւս նեղություն։ Եվ տեսեք ինչն է խնդիրը։ Իհարկե եսը շատ կարևոր երևույթ է, բայց եսը սկզբում ձևավորում է որպես մարդու ես եւ ոչ թե այդ ազգի ներկայացուցիչ ես։ Երեխան հայ երեխա չէ, մեր համար նա հայ երեխա է կամ ռուս երեխա է, բայց երեխայի համար ազգայինը երկրորդական է։ Եվ նա դեռ եւ նա շատ լավ է ապրում, անհոգ է ապրում։ Միգուցե ազգային ինքնությունը հոգսերի մի փաթեթ է, որը բերվում է հետո տարիքի ընթացքում եւ նաև պարտավորեցնող է։ Այնինչ պարտավորեցնող է նորից սարյանական ժամանցային մշակույթի առումով ոչ այնքան ցանկալի է, որովհետև ժամանցը 21-րդ դարում ազգային չէ այլևս։ Գլոբալիզացիայի պայմաններում մարդ ավելի քիչ է ապրում ազգայինով եւ ավելի շատ է ապրում, ես չէի ասի, որ բոլորը գլոբալ արժեքներով են ապրում, որտեղ գլոբալը եւս արժեքներ է ենթադրում, ապարժեքային միգուցե կյանք է սա, արժեքներ չճանաչող մոտեցում է, կյանքի մոդել է, որը հեշտացնում է մարդու կյանքը, մաթեմատիկայում կա օրենք, երկու կետերի միջև ամենակարճ հեռավորությունը ուղիղ գիծը, եւ եթե մարդ տեսնում է, որ կարելի ապրել երեխայի պես շատ կարճ հեռավորությունը ուղիղ գծի միջոցով անցկացնելու օգնությամբ, ինչու ինչ որ խորտու բորդ գծային տարբեր զիգզագաձև մոտեցումներ ցուցաբերես դեպի այդ արդյունքը, քո ուզած արդյունքը, իսկ այդ զիգզագաձևը հենց ազգայինն է, որովհետև ինչպես դուք ճիշտ ասացիք, սկզբում այն ձևավորվում է պատմության ընթացքում եւ այն ուղիղ գծ չէ, այն դժվարություններով է անցնում, զիգզագաձև է, ինչպես մեզ մոտ օրինակ ճանապարհները, որոնք լեռներով են անցնում։ Սա է մեր եսը, մենք էլ ենք հաղթահարելով ապրել, շրջանցելով ապրել, բարձրանալով եւ վայրեջքներ ունենալով ապրել, եւ պարտություններ ու հաղթանակներ միաժամանակ են եղել մեր պատմության մեջ, սրանք զիգզագաձև ինքնությունն են, այդ ուղիղ գիծը չեն։ 21-րդ դար մարդ ժամանց, ցանկալի եւ ոչ ցանկալի ինքնություններ։ Բնականաբար մարդ գնախնդրի ցանկալի ինքնությունը, այդ հեշտ կարճ մոդելը, երկու կետերի միջև ուղիղ գիծը։ Եվ երբ որ դու իրեն առաջարկես այլ ընտրանք, ասելով գնա եւ կարդա հայ ժողովրդի պատմությունը եւ կտեսնես, որ ամեն ինչ այդքան էլ հեշտ չէ, նա կասի, իսկ ես տեսնում եմ, որ կա ուղակի մեկ տարբերակ՝ անցնել փողոցը, հայտնվել սրճարանում, սուրճ պատվիրել, նստել եւ վայելել երեկոն, սա ինձ համար ավելի հեշտ տարբերակ է։ Եվ նախընտրելից ավելի։ Ես չէի ասի, որովհետեւ այդպիսի հետազոտություններ չկան, ում համար ինչն է նախընտրելի, եւ նորից տեսեք Իսպանիա, Իտալիա, որոնց հետ մենք ենք որոշել, որ մենք իրենց նման ենք, իրենք չէ, որ մեզ դա ասել են։ Սա էլ է սուբյեկտիվ պահը ինքնության, երբ որ եթե դու մոնոլոգի մենախոսության մեջ ես, սա դեռ եւս ինքնություն չի, սա քո սուբյեկտիվ կարծիքն է։ Եթե սա երկխոսության արդյունքում է ձևավորվում, օրինակ նորից հայերը եւ իտալացիները միասին խոսելով որոշեցին, որ մենք նման ենք, ապա ազգային ինքնությունը ունենում է ավելի մեծ եւ կայուն հիմքեր, երկխոսության արդյունքում է ձևավորվում։ Եվ նորից տեսեք, եթե կա կարճ տարբերակ եւ այդ գլոբալ մշակույթը իրոք ջնջում է զիգզագաձևը, պատմականը, ազգայինը, եւ տալիս է քեզ ուղիղ գծեր, օրինակ fast food-ը ուղիղ գիծ է, փոխանակ գնաս խոհանոցում, տանը պատրաստես ու տեստը, կամ գնաս ազգային խոհանոց եւ սպասես երկու ժամ 40 րոպե միջև այն պատվիրվի եւ պատրաստվի, դու կարող ես գնալ եւ պատրաստ McDonald's ուտել կամ KFC ուտել 5 րոպեում, ինչը կարճ ճանապարհ է։ Գլոբալիզացիան առաջարկում է մեզ կարճը եւ հեշտը, ինքնությունը հետին պլան է մղվում, որտեղ ինքնությունը բարձր։ Այսինքն 21-րդ դարում մեզ պետք չի ինքնություն։ 21-րդ դարի կանոնները խաղի
գլոբալիզացիայի մասնավորապես առաջարկում են այլընտրանք մեզ բոլորիս։ Այլընտրանքը կարճն է, ինքնությունից զուրկ, ինքնություն նորից, այսինքն ես մի մարդ եմ, ով կարող է այսօր ունենալ կապույտ մազեր վաղը դեղին, այսօր ունենալ ազգային ազգանուն վաղը մեկ այլ ազգի ազգանուն, այսօր լինել տղամարդ վաղը կին, այս ինքնության տիպն է, որը առաջարկվում է գլոբալ տենդենցի միջոցով, և այն չի պարտադրվում։ Մենք չպիտի միանգամից որոշենք, որ մենք ստիպված ենք դրան հետևել։ Եվ այստեղ փորձարկվում է ազգային ինքնության ամրությունը իրականում, այդ զիգզագաձևի կարծրացածությունը, այդպես ասենք, և կարծր բառը շատ լավն է, ինձ դուր է գալիս, մենք կարծրատիպերի հետ ենք մի քիչ դա կապակցում, իսկ կարծրատիպը որոշակի փորձի և որոշակի նախնական գիտելիքի վրա հենված ընդհանրացված պատկերացումն է։ Իսկ ընդհանրացված պատկերացումը մեզ բոլորիս միավորողն է իրականում, որտեղ այն ընդհանրացնում է տարբերությունները, մեզ միավորում է։ Եվ եթե մենք պայքարում էինք երկար ժամանակ ստերեոտիպերի, կարծրատիպերի դեմ, ես կասեի, եկեք վերադառնանք կարծրատիպերին, եկեք մի փոքր դառնանք կոնսերվատիվ։ Ինքնությունը կարծրատիպ է։ Ինքնությունը կարծրատիպի էլեմենտ շատ պարունակում է, անպայման պարունակում է, քիչ թե շատ, և ինքնությունը կոնստրուկտ է։ Կոնստրուկտ է մի երևույթ, որը մասամբ հորինված է, բայց դու կարող ես հորինել զրոյից, ինչպես ֆանտաստիկ պատմվածքներն են, անգամ դրանք ամբողջությամբ չէ, որ զրոյից են հորինվում, և կարող ես հենվելով որոշակի փաստերի վրա մնացածը կառուցակցել։ Հիմա եթե ամփոփենք, երեք բաղադրիչները հստակ կնշեք։ Չեմ նշի, ես կարող եմ նշել 20-ը, բայց կարող եմ չնշել ընդհանրապես, եկեք ազատ մտածենք։ Բայց առաջինը կլինի արհեստականության և բնականության միաձուլում ինքնության մեջ։ Մենք ունենք հորինված մաս, մենք ունենք կայուն մաս։ Ոմանք ունեն այդ կայուն և հորինված մասերի հարաբերակցման տարբերություն, օրինակ մենք խոսում ենք ադրբեջանցիներ, որոնք գրեթե զրոյից հորինել են մնացածը, մենք ունենք հայկականը, որը ունի օբյեկտիվ հիմքեր և սուբյեկտիվ շարունակություններ, օրինակ մենք ունենք հրաշալի տաղանդավոր մեկ երգիչ 21-րդ դարում, Շարլ Ազնավուրը, և դրա միջոցով մյուս հայ երգիչներին վերագրում ենք տաղանդավորություն, ինչը չկա։ Լսեք, ազգային ինքնությունը կառուցում ենք շատ կայուն մի հիմքով, բայց հետո սկսում ենք այն չարաշահել, և կոպիտ ասած վերնաշենքը այնքան ամուր չէ, ինչքան հիմքը։ Եվ այդ վերնաշենքը որքան շատ մեծ լինի, շատ մեծ կոնստրուկտ դառնա, այն շատ է ճնշելու այդ կայուն հիմքին և փլուզելու է, այսինքն չարաշահել ամուրը ազգային ինքնության կառուցակցման մեջ չի կարելի, հորինելով մնացածը շատ, բայց այդ հորինվածը պետք է և այն լինելու է, այն նաև ռոմանտիզմ է ենթադրում, որը որ իրականում չկա։ Ուրիշ ինչ կարող ենք հիշել։ Ուրիշը ֆունկցիոնալությունն է, ազգային ինքնությունը պետք է, այն ունի գործառույթներ, այն օգնում է, այն օգնում է միավորել մարդկանց, անգամ նույն, ոչ նույն ազգի ներկայացիչներին միավորվել, և ես երեք թանգարանում էի, և տեսա ինչպես մտան երեք ռուս տղաներ, գիդը հայ թանգարանի աշխատակիցը հերվից ռուսերեն բարևեց, տղաներից մեկը հարցեց, ակակվ ուզնալի, շտո я ռուսկի, և այդ աղջիկը ասաց, այայ վիժու էտը, այն, որ նա դա տեսնում է, ստերեոտիպերի, բայց մարդկանց միավորող ստերեոտիպերի արդյունք է, դու տեսնում ես վիզուալ, դու տեսնում ես լեզվի առումով, լսում ես, և դու ունես որոշակի նախնական գիտելիքներ, որոնք քեզ ասում են, թե այս կամ այն մարդը որ ազգի ներկայացիչն է, մոտավորապես, և տեսեք, պաստոն օբյեկտիվ բան կա ազգային ինքնության մեջ, և երկրորդը դա քեզ օգնում է կողմնորոշվել։ Եվ երրորդ, ազգային ինքնությունը կարող է լինել բարի գործիք և չար գործիք, ազգային ինքնությունը լինում է նեգատիվ, բացասական և պոզիտիվ դրական, պոզիտիվ ինքնությունն այն է, որ մենք ասում ենք, մենք լավն ենք, որովհետև մենք կառուցել ենք, մենք օգնել ենք, մենք նկարել ենք, մենք ստեղծել ենք,
նեգատիվ ինքնությունը բացասական այն է, երբ որ ես ասում եմ, ես ռուս չեմ, ես հայ չեմ, դրանք վատն են, ուրիշի միջոցով ինքնահաստատվելն է, նեգատիվը ուրիշի միջոցով սեփական ինքնություն կառուցելն է, ուրիշի հաշվին։ Իսկ նեգատիվի մեջ մտնում է նաև, որ մենք օրինակ նշում ենք անընդհատ, որ մենք չհասպանվել ենք, մենք պարտվել ենք։ Չէ, սա սեփական ինքնությունն է, ինքնակերպարն է։ Նեգատիվ ինքնությունը այն է, որ մենք ասում ենք, ես նրա նմանը չեմ, մենք ուրիշներին քննադատելով ենք ինքնահաստատվում, բայց երբ որ հարցնում ես, իսկ դու ով ես, նրանք հասկացան, ըստ քեզ վատն են, իսկ դու ով ես, այդտեղ դժվար է ասել, եւ այդ ճանապարհով գնում է հիմա մասնավորապես Ուկրաինան, որպես հակառուսաստան, երբ որ հարցնում ես, լավ, իսկ դուք ինչպիսին եք ըստ դրական ինքնության, Ռուսաստանը վաղը չի լինի օրինակ, իսկ դուք ինչով եք ինքնուրույն ինքնատիպ լինելու, քո բորշով ուկրաինական, միայն գեղեցիկ աղջիկներով, եւ այստեղ երևում է վերնաշենքի մեծությունը եւ այդ հիմքի ֆունդամենտի գրեթե բացակայությունը։ Ադրբեջանը նույնն է անում, այն կառուցում է իր ինքնությունը հայկական ինքնության հաշվին։ Եթե հայերը չլինեն ինքնությունը, հայերը վատն են, սուտասան են, ագրեսոր են, մենք նրանց հաղթեցինք, մենք նրանց զոհերի ծաղրանքի միջոցով ենք ինքնահաստատում, լավ, եթե դա չեղավ մի օր, իսկ դուք ինչ ունեք, մուղամ, երաշտություն, թուրքական ինքնություն, դա Թուրքիան է, դա դուք չեք, իսկ դուք ով եք, եւ ահա հարց է առաջանում, դա իրենց թույլ տեղն է։ Բանը տնեսան, եթե ձեր ասած օրինակով գանք, հա, որ երեք ռուս տուրիստ զբոսաշրջիկներին ճանաչեցին առնվազն արտաքին հատկանիշներով, եթե երեք հայ տղամարդ մտնեին որևէ օտար երկրի թանգարան, ինչ հատկանիշներով կկարողանային հասկանալ, որ դա պարտադիր չի լինի արտաքին, էլ ինչ հատկանիշներով կկարողանային հասկանալ, որ այս երեք տղամարդիկ հայր են։ Ցավոք սրտի ես այդպիսի բան չեմ տեսել, երբ որ երեք հայ տղամարդ մտնեն Ռուսաստանում թանգարան, ցավոք, եւ սա իմ եզրահանգումներից մեկն է եւս այս ամիսներին, ռուս մարդիկ, ովքեր նաեւ փախստական են, որտեղ փախչել են եւ իրենց պետության խնդիրներից են փախչել, չուզենալով միանալ պետությանը դժվար պայմաններում, սա մեկ այլ որակավորում ունի, բայց եկեք փորձենք այդ մարդկանց լավ վերաբերվել, որովհետեւ իրենք մեր հյուրն են ցանկացած պարագայում, բայց իրենք ունենալով հրատապ գնված շատ թանկ տոմս, շատ թանկ վճարված բնակարան, որովհետև մեր հայ սեփականատերեր միանգամից օգտվեցին նրանից, որ մեծ կարիք առաջացավ, մեծ ծախսեր ունենալով, այդ մարդիկ առաջինը ինչ արեցին, այսինքն առաջին սկորերին սկսեցին այցելել մեր պատկերասրահները, մեր թատրոնները, անգամ հայկական հայերեն լեզվով, ես դա տեսնում եմ որպես թատերագետ, թատրոններ սիրող մարդ, ավելի շուտ այդ պաթոսային բաներ չասեմ, ես տեսնում եմ իրենց շատ ակտիվ մասնակցում են մշակութային իրադարձություններին, որոնք եւս վճարովի են, այսինքն իրենք չեն զլանում եւս փող ծախսել գնելու տոմս թանգարանի, նրանք շատ ակտիվ սկսել են հայերեն խոսել, և ես տեսել եմ ամուսիններ, որոնք խանութում կասային մոտենալիս փորձում էին միմյանց հուշել, թե ինչպես է դա կոչվում հայերեն, որ դա ասեն։ Ես գիտեմ մեր հայերին, ովքեր որ գնացել են շատ ավելի կոմֆորտային պայմաններում, նույն Ռուսաստանը, իրենց առաջի քայլը բոլորովին այդ մշակույթի, այդ լեզվի հետ ավելի սերտ կապ ստեղծելը չէր, նրանց համար ցավոք դա եղել է տնտեսական շահը, շուկան, խանութը, այդ առօրեականությունը, սովորական փոքրիկ խնդիրներ, եւ առավել եւս ձեր ասած հարցը, երեք հայ տղամարդ ռուսական պատկերասրահում, սա անեկդոտ է, ցավոք սրտի, եւ ես շատ շատ կասկածում եմ մեր այսօրվա 21-րդ դարի հայերիս մշակութային ինքնության արկայության վրա, այն ոչ թե ծածր է, այլ շատ հաճախ բացակայում է։ Նայեք, երբ որ Հայաստանից գնում են արտագնա աշխատանքի, գնում են մարդիկ, ովքեր բանվորական աշխատանք պիտի անեն, իրենք ֆինանսական ծածր
նիշայում գտնվող մարդիկ են եւ կրթական ցածր ցենզով հաճախ գնում են այնտեղ ցածր տեսակի աշխատանք անելու։ Ռուսաստանից այս պատերազմի արդյունքում եկան մարդիկ, ովքեր կրթական բարձր ցենզի մարդիկ են, ֆինանսական ավելի բարձր ապահովվածության, իրենց աշխատանքը պահպանած եկան այստեղ, որտեղ այստեղ եկան ընկերություններով եւ այստեղից շարունակեցին իրենց աշխատանք անել եւ նոր աշխատանք փնտրելու խնդրի առաջ կանգնած չէին եւ իրենք նաեւ տեսականորեն ժամանակ ունեին, որը պետք է լրացվեր մշակութային զբաղմունքով։ Ну, ձեր ասածն այն է, որ եթե մարդ ցածր եկամուտ ունի եւ ցածր աշխատանքով է զբաղված, նա շանս ունի դառնալու ավելի բարձր։ Չէ, բնավ դա նկատի չունեմ, ուղղակի ուզում հասկանամ ինչքանով են համեմատելի նաեւ դրան։ Շատ համեմատելի են, մարդը ինքը իր կյանքում անընդհատ զարգանալու հնարավորություններ ունի եւ դա իրենց համար շատ ագնա աշխատանքով զբաղվողների համար շանս է նոր քաղաքում նոր նշանային համակարգը յուրացնելու։ Նշանային համակարգը դա քո միջավայրն է, օրինակներ վերցնելու գոնե եւ սովորելու, դա քո շանսն է։ Եվ նորից, եթե մենք ասենք, որ եթե դու բանվոր ես, ապա ամբողջ կյանք բանվորություն ես անելու, դա սովետական քարոշչությունն է, որին մենք սովորել ենք, որ կան դասակարգեր եւ իրենք չեն փոխվում։ Սա կամ մտավորականը, որը միշտ է տեղը լինելու, իսկ մենք ունենք բազում օրինակներ, որ մտավորականը տաքսիստ է դառնում։ Եվ ունենք բազում այլ օրինակներ, երբ որ մարդ գյուղից փոքրուց հասել է բազում բարձունքների ինքնուրույն, բայց ես այդ մասին եմ խոսում հիմա, որ ազգային ինքնությունը պետք է մոբիլիզացնող նաև գործառույթ լինի, ունենա, այն պետք է քեզ հուշի, որ դա քո շանսն է բարձրանալու։ Եվ շատ-շատերը, օրինակ, տեղափոխվելով Միացյալ Նահանգներ, հասնում են բարձունքների տնտեսական ոլորտում, արվեստի ոլորտում, գիտության, բայց շատ-շատերին բավարարում է Գլենդելի փողոցներում քարշ գալը եւ մեծ-մեծ խոսելը։ Մարդու խնդիրն է սա, ցավոք նորից եմ ասում, հայկական հայազգային ինքնությունը այսօր չի պարտավորեցնում քեզ, չի պարտադրում, չեմ ասում, չի պարտավորեցնում քեզ, որ այն կրելը բարդ եւ բարձր առաքելություն է։ Եվ լինելով հայ, ինչպես ձեր հարցներ, եւ մտնելով որևէ տեղ, տղամարդ լինելով կին, դու նաեւ ներկայացնում ես քո ազգը։ Եվ պետք է այն պատշաճ անես։ Տեսեք, դուք նշեցիք, որ թատերասեր եք, չուզեցիք նշել թատերագետ։ Ինքնության տեսանկյունից իմ մոտ էսպիսի մի հարց առաջացավ, կնշեք Երևանում մի ներկայացում, որը ինքնության բնորոշողն է, կամ մի թատրոն, որը իր ներկայացումները որոշելուց նայում է ինքնության տեսանկյունից։ Կարճ անդրադարձանենք, էլի վերադառնանք մեր արդեն հստակեցված հարցերին։ Մեր թատերական կյանքի զարգացումը շատ բուրն է եւ շատ արդյունավետ ըստ իս։ Ես վերջերս այցելեցի դրամատիկական թատրոնում Չուչելը եւ շատ եմ գովում, շատ շնորհակալ եմ մեր մշակույթի գործիչներին, դերասաններին, որովհետեւ ցույց տվեցին։ Ցավոք, ես լսում էի գովազդ ռադիոյով, ալիքներից մեկով, շատ լավ մտեցում է սա առավոտյան պատմելու բնակիչներից, թե երեկոյան որտեղ կարող են գնալ, եւ այդ որտեղը թատրոններն են, կինոնն է եւ ոչ թե օրինակ ռեստորանը։ Եվ ցավոք ես լսեցի այլ մոտեցում Չուչելի մասին, որի հերոսը հին մի աղջիկ է, որը տարբերվելով ուրիշներից ավելի լավն է, քան ուրիշները, եւ ցավոք սրտի մեծամասնության վատն է իշխում այդ միջավայրում, բայց հետո այդ աղջիկը մենակ կարողանում է դա փոխել։ Ցավոք անոնսը այդ բեմադրության հայլ էր, այնտեղ ասվեց, որ այդ ուրեմն բեմադրությունը բացասական հերոսի մասին է, որ այդպես էլ մնաց իր դաշտում եւ էգոիստ լինելով չփոխվեց, չգիտեմ ինչու մենք տեսնում ենք վատը։ Գոնե ֆիլմը նային, վատն են տեսնում, եւ այդ վատը տեսնելը երևի ոչ թե մեր ազգային ինքնության մտեցումներից է, այլ երևի ազգային հոգեբանության։ Երբ որ մենք նայելով բազմազան երևույթներին ընտրում ենք վատ այնտեղից եւ միացնելով մեր վատին ավելի վատ ենք դարձնում մեր կյանքը։ Շնորհակալություն։ Արդեն վերադառնալով հստակեցված հարցերին, այդ տեսեք, ինքնություն, պետություն, պետականություն եւ մշակույթ
կապը, ինչպես է փոխկապակցվում եւ ինչով է կարեւոր ինքնությունը հզոր ազգային պետականություն ունենալու կամ կառուցելու համագործակցություն։ Կարևորագույն հարցն է սա եւ առանց պետության ազգային ինքնություն չկա։ Իսկ հակառակը։ Պետություններ կան, որոնք հենված չեն ազգային ինքնության վրա, որոնք բազմազգ են եւ Միացյալ Նահանգները իրենք իհարկե ասում են, որ ամերիկացի լինելը ազգ է, American Nation կոչվածն է, բայց դասական մոտեցման տեսանկյունից ամերիկացի որպես ազգ չկա, որովհետև սա Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներն են։ Իհարկե նորից իրենց համադրությունը սկսվում է մենք մարդիկ, we the people of the United States, այդ բարակապակցությունը մարդիկ ազգ չեն դեռ եւս եւ ազգը այն մարդիկ կոչվածն է, ովքեր ապրել են նույն տարածքում շատ երկար ժամանակահատվածում, ունեն նույն լեզուն, նույն մշակույթը, նույն մտածելակերպը կամ նման, եւ ովքեր այդ սահմանները գծելով ամրապնդեցին իրենց եսը դրանց սահմաններում, ունեն իրենց սիմվոլիկ համակարգը, նշանային համակարգը բացի լեզվից, ունեն իրենց պետությունը։ Առանց պետության ազգը էթնիկ խումբ է դառնում, այն մեկ կարգավիճակով իջնում է ներքև։ Իսկ էթնիկ խմբերը ավելի ու ավելի շատ են, քան ազգերը։ Էթնիկ խումբը ունի իրավական հնարավորություններ սեփական անվտանգությունը պաշտպանելու սեփական միջոցներով։ Այն պետք է հույսը դնի այն պետության միջոցների եւ մոտեցումների վրա, որի շրջանակներում ապրում է։ Եվ շատ հաճախ այդ պետությունը չի կարողանում ապահովել բոլոր էթնիկ խմբերի անվտանգությունը, առաջնորդվելով մեկ ազգի այդպիսի առավելություններով, որը ամենամեծն է այդտեղ։ Եվ մենք ինքներս ունենք պատմական շանս, նորից ունենք պետություն, չէի ասի պետականություն, որովհետև պետականությունը պետություն ունենալուց բացի նաև ակտիվ պետություն ունենալն է, ինքնուրույն պետություն ունենալն է, որոշ իմաստով անկախ, որոշ իմաստով ակտիվ, ինքնաբավ։ Մեզ մոտ պետությունը կա, բայց պետականությունը այդ պետության շատ խոցելի է, ցածր որակի է եւ գնահատված չէ մեր իսկ կողմից։ Այսինքն պետք չի ինքնություն պահել հզոր պետականություն ունենալու համար։ Ոչ թե պետք չի, այլ հակառակը պետք է, անհրաժեշտ է, անհրաժեշտ է ուզենալ։ Ամերիկան այս դեպքում ինչպես է այդքան հզոր առանց ինքնության։ Ամերիկան շատ հետաքրքիր պրոյեկտ է եւ եկեք խոսենք Հայաստանի մասին։ Հա, շատ լավ։ Մեր համար դա է արդյականը։ Հայաստան ավելի հեշտ բան, փոքր բնակչություն, գրեթե մոնոէթնիկ եւ շատ հստակ տարածքներում բնակվող, որոնք միշտ պատկանել են մեզ։ Մենք չունենք խնդիր ապացուցելու, որ դա մերն է, Իսրայելը ունեցել է երկար ժամանակ։ Եվ լսեք իրականությունը, այս ելակետը, որը շատ լավն էր մեզ համար եւ շատ հեշտացրել է մեր գործը եւ մեր կյանքը, վերապոխվեց մեր իսկ կողմից եւ դարձավ շատ խնդրահարույց։ Մենք դժվարությամբ ենք պաշտպանում մեր իսկ փոքր սահմանները ինքնուրույն։ Մենք վախենում ենք, որ հաց չենք ունենա անգամ այդ փոքր բնակչության համար, եւ մենք վախենում ենք անձրևից անգամ, երբ որ սկսում է անձրև, մենք սկսում ենք վախենալ, լացել, եւ Yandex-ը չի գալիս, չգիտեմ, խնդիրներ են առաջանում, բազում, բայց դրանք սուբյեկտիվ բնույթի են, դա մեր վախերն են, դա մեր խնդիրն է։ Ինչպես ստեղծվեց Ամերիկան, մարդիկ չվախեցան գնալ ամայի տարածքներ։ Իրեն գնացին Եվրոպայից, Չինաստանից, այլ պետություններից եւ այնտեղ դաշտում կառուցեցին հստակ հզոր պետություն։ Ինչու՞, որովհետեւ այդ նպատակը ունեին, ուզում էին, չէին վախենում։ Եվ սա իրենց շանսն էր եւ իրենք այդ շանսը իրագործեցին։ Իրենք ուրախ են, որ ստեղծել են այդ պետությունը եւ իրենք շնորհակալ են առնվազն տարվա ընթացքում մեկ անգամ առնվազն, որ ունեցել են այդ սովորական պարզ ուտելիքը եւ շատ շնորհակալ են դրա համար։ Սա մշակույթ է, Իսրայելը նույն կերպով է ստեղծվել դաշտում, ամայի տարածքներում, մանապատում։ Մարդիկ ունեին այդ ոգին, այդ երազանքը։
դա մեր սուբյեկտիվ երևույթն է, ինչպես ազգային ինքնության սուբյեկտիվ մասը, ոչ այդ ամուր հենասյունը, այլ մնացածը, մեր ֆանտազիաները, մեր երազանքները, բայց սրանք կոնստրուկտիվ պետք է լինեն։ Մենք չունենք ազգային երազանք, մենք չունենք ազգային իմիջ, մենք չունենք ազգային կերպար, առաքելություն ունենք, առաքելություն չունենք բոլորովին, մենք ունենք ազգային ինքնասիրություն, ինքնասիրություն, որը որ շատ հաճախ ունի ոչ կոնստրուկտիվ բնույթ, այսինքն մենք վիրավորվող ենք շատ հաճախ, երբ որ մեզ չեն գովում, երբ որ մեզ չեն գնահատում այնպես, ինչպես մենք ինքներս մեզ, պիտի հասկանանք, որ որևէ մեկ մեզ չի սիրի այնպես, ինչպես մենք մեզ կարող ենք սիրել, պիտի դա հասկանալ, մենք չունենք ազգային ինքնության մեջ ռացիոնալ կարևոր մաս, այն զգացմունքային է հիմնականում, ռացիոնալը կլիներ հետևյալը, մշտապես ինքնա վերլուծության միջոցով դուրս բերել պրոբլեմային մասերը, մեր ինքնության, մեր գոյության, շտկել դրանք և առաջ գնալ։ Այսա պետք է լիներ կոնստրուկտիվ ազգային ինքնություն։ Մինչդեռ մեզ մոտ այն դիտարկելու վրա է հենված, մենք դիտարկում ենք մեր կեցությունը և եզրահանգումներ անում, որոնք որ շատ հաճախ ոչ մի տեղ չեն տանում։ Մենք վերջակետը դնում ենք այնտեղ, որտեղ պետք է սկիզբը լիներ իրականում։ Մենք ասում ենք, այս եղավ, այսպիսով վերջ, և նայենք մեր թանգարաններին, նայենք մեր ցեղասպանության թանգարանը, այնտեղ դրված է վերջակետ, մենք մեզ ասում ենք, մեզ ցեղասպանեցին, վերջակետ, մինչդեռ այնտեղից պիտի սկիզբը լիներ, այսպիսով ինչ է պետք անել, որպեսզի երբեք այդ տեղի չունենա այլևս, թանգարանը պիտի սկսվեր այնտեղից, իսկ նա այնտեղ վերջանում է։ Վերականգնելի են դրանք, ասենք հնարավոր է ստեղծել, ձևակերպել ազգային երազանք, հնարավոր է ձևակերպել ազգային առաքելություն, հնարավոր է ձևակերպել ռազմավարական քայլեր, որի ընթացքում, որի միջոցով հնարավոր կլինել գնալ և ունենալ իսկական ազգային ուժեղ պետություն։ Եվ իհարկե, ովքեր են այդ մարդիկ ազգում, ովքեր պետք է հանձն առնեն այդ պարտականությունը։ Մենք բոլորս, ամեն մեկս, մեր տեղը։ Դա հնարավոր չէ, որ բոլորս անենք, ազգային առաքելություն բոլորով հնարավոր չէ մշակել։ Եթե դուք այդպես եք գտնում, չեք մշակի։ Ինչ է ազգային երազանքը, մենք կարող ենք, եթե խելացի մարդ ենք, պետք է հասկանալ, որ ոչ ցանկացած հայ խելացի է, սա էլ է կարևոր։ Մենք չգիտես ինչու մտածում ենք, որ մի քանի հայ հավաքվելով սեղանի շուրջ կարող են տաղանդավոր մտքեր արտահայտել, չէ, այդպես չէ։ Խելացի մարդ տարբերվում է ուրիշներից նրանով, որ նա այդ ուղությամբ աշխատել է, և նա ավելին կարող է, քան մյուսները, և ուզում է, և անհատույց է ուզում, և ոչ թե սպասում է միջև կվճարեն, կամ անձնական եկամուտ կստանանք, այդ իմաստով դուք շատ ճիշտ եք, որ մենք կարճում ենք որոշակի այդ փող պայմանավորող գործոններից, եթե կտան, ապա կանեմ, այդպես պետություններ չեն կառուցվել, և ազգային երազանքը, ազգային ծրագիրը պետք է կարողանան անել նրանք, ովքեր խելացի են, և ովքեր անշահախնդիր են, այդպիսի մարդիկ կան, ուրիշ բան, որ այս կամ այն ազգում այդ ֆորակները չեն կարևորվում կամ կարևորվում են, և սա այն հարցն է, թե ովքեր են մեր հերոսները։ Կարող ենք, ասենք, սոցիոլոգիայի, որպես քաղաքագետ սոցիոլոգիայում ուզում ես հարցը ձեզ տալ, էլի, կկարողանանք այդպիսի պատվեր, պահանջ ձևավորել մեր հասարակության մեջ, ասենք, լավ հերոսների կերպարը առանձնացնել ու դարձնել օրինակ, լավ պետություն ունենալու այդ պահանջը ունեցող մարդկանց ձևակերպել, ունենալ մեր պետության մեջ, որ ամեն մեկը իր տեղում սկսի աշխատել դրա վրա։ Դե տեսեք, փորձը ցույց է տալիս, իսկ մենք պետք է մեր փորձից, չէ, սովորենք, որ մեր միջի շատ խելացի մարդկանցից մեկը ստեղծելով շատ ծաղրելի և վատ կերպար, օրինակ Քաչ Նազարի կերպարը, և տալով այն մեզ բոլորիս, սխալվել է, մենք այն բառից բուն իմաստով հասկացանք, այսինքն խելացի մարդը չի կարող բացի ստեղծելուց որոշակի երազանքներ, գաղափարներ, նաև ինքնուրույն քարշ տալ այդ ամբողջ բեռը, այն պետք է անենք բոլորս, բայց եթե բոլորս դա չենք հասկանում, խելացի մարդու ասածը, մեսիջը, առաքելությունը, ծրագիրը չենք հասկանում, և վերցնում ենք, և սկսում ենք կամ ծաղրել,
կամ տեսնել ինչպես այդ ճուճելի մասին գովազդը հակառակ հերոսին ենք տեսնում դրա մեջ, որը Lexus ուներ կոպիտ ասած եւ այդպես էլ չսովորեց բարի դառնալ, ոմանց համար դա է միգուցե հերոսը, ապա մենք պիտի նաեւ թույլ չտանք, որպեսզի երկիմաստ բաներ տեղի ունենան, քաչ նազար հեքիաթը պետք է արգելվի, որովհետեւ Հայաստանում շարքային հայը այն չի հասկացել։ Այն մտածել է, որ սա քաղաքականության մեջ ճանապարհն է, որը անցնելով դու ինքնահաստատվես, եւ ցավոք այդ օրինակները շատ են։ Կենթանի օրինակներն էլ գալիս են հաստատելով։ Իսկ ինչ օրինակ, օրինակ ինչը պիտի բերել, եթե քաջ նազարը մերժում ենք, ապա որ հեքիաթը կամ որ մոդելը պիտի բերեն։ Ես գիտեք, կդիտարկեի միմյանց ուղակի հեքիաթների փոխարեն, մենք այնքան տարբեր ենք հայերս եւ մեր մեջ կա լավն ու վատը։ Ես կդիտարկեի այն մարդկանց, ովքեր իրո գնում են թանգարաններ եւ թատրոններ, իրենց օրինակ կվերցնեի, ես կվերցնեի այն մարդկանց օրինակ, ովքեր որ աղբը չեն գցում գետնին, այլ տանում են աղբի դույլը, սա պետք չէ հեքիաթ կարդալ դրա համար, պետք է նայել միմյանց, բայց տեսնել լավը եւ այդ լավը վերցնել որպես օրինակ, ինչու, որովհետեւ կա ինքնապահպանման մի պնաստ, եթե անես անընդհատ սխալներ, ապա կվերանաս, սա պետք է հասկանանք, ոչ ոք չի ուզում վերանալ, ոչ նա, ով ունի ազգային ինքնության մասին պատկերացում, ոչ էլ նա, ով չունի։ Եկեք սովորենք այն ռուսներից, ովքեր եկան եւ անմիջապես մեր պատկերասրահներն են գնում եւ հայերեն են խոսում։ Եկեք սովորենք ռուսներից, ովքեր հայերեն են խոսում։ Մենք էլ պիտի սովորենք հայերեն խոսել, իրականում շատ վատ ենք սկսել խոսել։ Բացի այդ, մենք չգիտես ինչու մտածեցինք, որ այսօր ժամանակն է սկսել խոսել շատ վատ ռուսերենով, շատ վատ, չգիտեմ, այլ լեզուներով, անգլերեն։ Եկեք խոսենք հայերեն շատ լավ, ռուսերեն շատ լավ, անգլերեն շատ վատ, շատ լավ։ Բոլոր լեզուներ, այնինչ անում ենք, փորձենք անել լավ։ Եկեք ազգային հայ ազգային ինքնության որակներից մեկը դա դարձնենք։ Եթե հայ ես, ապա ինչ անում ես, տաքսի ես քշում, դասավանդում ես, քաղաքականության մեջ ես փորձում ինքնահաստատվել, արա դա շատ լավ որպես հայ։ Սա կարող է լինել մեր այսօրվա կարևորագույն մոտեցումը ազգային ինքնության կառուցման կամ ամրապնդման գոնե հարցում։ Մեր ժամանակ իհարկե սպառվեց ցավոք, բայց շատ լավ վերջաբան տվեցիք։ Եթե մենք ուզում ենք, որ մեր կյանքում ինչ-որ բան փոխվի, եթե մենք ուզում ենք դառնալ ավելի լավը, ապա այն ինչ որ անում ենք, պիտի անենք շատ լավ։ Շնորհակալություն պարոն Թանեսյան շատ այդ կարևոր վերջին ուղերձի համար եւ ամբողջ հետաքրքիր զրույցի համար։ Ես ուն կնդիրներին հիշեցնեմ, որ այսօր տաղավարում քաղաքագետ, սոցիոլոգ պարոն Արթուր Աթանեսյանի հետ փորձում էինք հասկանալ, թե ինչ է մեր ինքնությունը եւ որտեղ ենք հասել մենք, ճիշտ մեզ կարողանանք վերդուծել, որպեսզի կարողանանք առաջ գնալ, ճիշտ որակներ վերցնենք, ճիշտ ուղղություն վերցնենք, որպեսզի կարողանանք դառնալ ավելի ուժեղ։ Եվ քանի որ արդեն պայմանավորվեցինք, որ ինչ անենք, պետք է անենք շատ լավ, հանգիստ խղճով ձեզ ցտեսություն մաղթենք եւ մինչ նոր հանդիպում։